սպասվող լրահոս իրադարձություններ, որ դեռ տեղի չեն ունեցել։ Արմենպրեսի խմբագրությունից ներկայացնում է գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Արմենպրես պետական լրատվական գործակալությունը լրատվական ռադիոյի եթերում ներկայացնում է այն ամենն, ինչի մասին կկարդաք, կլսեք եւ կտեսնեք այսօր Վալերահոսում։ Այսօր նոյեմբերի 11-ին դեռևս թարմ ու արդիական է ԱՄՆ նախագահական ընտրությունների եւ տարբեր դարձաշրջաններում դրա ազդեցության թեման։ Մամուլի ակումբներն այդ թեմայով այսօր մի քանի ասուլիսներ ունեն։ Modus Vivendi կենտրոնի ղեկավար քաղաքագետ Արապապյանը կանդրադառնա Թրամփի ընտրությանը Ռուսաստանի Դաշնության արձագանքին սիրիական հիմնախնդրին։ Քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանը կպատասխանի հարցերին, թե ինչ կփոխվի ԱՄՆ Հայաստանի Հանրապետություն հարաբերություններում եւ ինչ զարգացում կունենան տարածաշրջանային գործընթացները։ Ծրագրված է քննարկում նաև Թրամփը ԱՄՆ նախագահ, ինչ մոտեցումներ կորթեգրի Վաշինգտոնը հայկական հարցում եւ արտաքին քաղաքականությունում թեմայով։ Քննարկման բանախոսներն են Հայդա բյուրոյի Հայդատի եւ քաղաքական հարցերի գրասենյակի պատասխանատու Կիրո Մանոյանը, Ամերիկայի հայկական համագումարի տարածաշրջանային գրասենյակի տնօրեն Արփի Վարդանյանը, Եվրոպական ուսումնասիրությունների կենտրոնի ղեկավար Արթուր Ղազինյանը։ Այսօր կամփոփվեն Երևանյան ճարտարապետական Բիենալե 2016 մրցույթ ցուցահանդեսի արդյունքները։ Մրցանակներ կհանձնվեն տարբեր անվանակարգերում ընտրված մասնակիցներին։ Ջավախ Քարենակցական Միությունը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարության հետ համատեղ կազմակերպում են հուշ երեկո, նվիրված ապրիլյան պատերազմում հերոսական մահով զոհված մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիր կապիտան Արմեն Ակուրֆանյանի հիշատակին։ Տեղի կունենա Թումանյանական աշխարհի բնանկարներ խորագրով ցուցահանդեսի բացումը, բացմանը ներկա կլինեն Հայաստանի Հանրապետության Կրթության և Գիտության նախարար Լևոն Մկրտչյանը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Գիտության, Կրթության, Մշակույթի, Երիտասարդության և Սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արտակ Դավթյանը։ Ալեքսանդր Թամանյանի թանգարանում Սանկտ Պետերբուրգի օրերը Երևանում ծրագրի շրջանակում Ռեպինի անվան ռուսական գեղարվեստի ակադեմիայի սաների կողմից կանցկացվի ճարտարապետական գրաֆիկայի աշխատանքների ցուցադրություն։ Անվանի կոմպոզիտոր Առնո Բաբաջանյանի մահվան 33-րդ տարելիցի կապակցությամբ տեղի կունենա ծաղկեդրման արարողություն եւ հարգանքի տուրք կմատուցվի մեծ կոմպոզիտորին։ Ներկա կլինեն Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը, Առնո Բաբաջանյանի հիշատակի հիմնադրամի հայաստանյան մասնաճյուղի նախագահ Գագիկ Մանասյանը, Առնո Բաբաջանյանի անվան պետական երաժշտամանկավարժական քոլեջի սաները, անվանի արվեստագետներ, մտավորականներ, պետական ու հասարակական գործիչներ, կոմպոզիտորի արվեստի երկրպագուներ։ Կհնչեն ելույթներ, կկազմակերպվի այցելություն կոմպոզիտորի Շիրի Մին Երևանի քաղաքային Պանթեոնում, որտեղ տեղի կունենա ծաղկեդրման արարողություն եւ Տեր Շահե Քահանա Հայրապետյանի օրհնությամբ կկատարվի հոգեհանգստյան կարգ։ Այս եւ այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.am կայքեջում եւ լսել լրատվական ռադիոյի եթերում, հետեւեք մեզ Twitter-ում եւ Facebook-ում։ Դուք լսեցիք Սպասվող լրահոսը, իրադարձություններից առաջ ընկնելով ներկայացրեց armenpress լրատվական գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Armenpress, իրադարձությունից քայլ առաջ 1918 թվականից։ We'll be right back.